թիվ 1 համալսարանական հիվանդանոցի կազմում է ալերգոլոգիայի եւ կլինիկական իմունոլոգիայի կլինիկան, որտեղ կատարվում են բոլոր տեսակի ալերգոլոգիական ծառայությունները։ Կուզեմ ներկայացնել մեր ալերգոլոգիական ծառայությունները, որոնք բավականին հագեցված են, բավականին շատ։ Ալերգոլոգիական բաժանմունքում կատարվում են բոլոր տեսակի ալերգենների որոշում, ինչպես սննդային, այնպես էլ ինհալացիոն, կատարվում է սպիրոմետրիա, որը ամենակարևոր չափանիշն է բրոնխիալ ասթմա ախտորոշելու համար։ Մեր կլինիկայում նաև ուժում են ստանում քաղաքացիներ պետ պատվերի շրջանակներում, և դեղորայքային ալերգիաները, քանի որ համարվում են բավականին մեծ խնդիր ամբողջ աշխարհում, ինչպես նաև մեր երկրում, հատկապես վերջին ամիսները, երբ որ COVID-19 համավարակով պայմանավորված դեղորայքի չափազանց օգտագործում է տեղի ունեցել ամբողջ հանրապետության տարածքում, վերջին ամիսները բավականին մեծ աճ է գրանցվել դեղորայքային ալերգիաներով, դեղորայքային գերզգայության ռեակցիաներով պացիենտների։ Կարող ենք ունենք ընդլայնված ծառայություններ, որի շնորհիվ կատարվում են ժամանակակից բուժման բոլոր մեթոդները, օրինակ քրոնիկական եղնջացանով հիվանդների վարումը եւ բուժումը արդեն կարելի է կատարել մինչ վերջերս չգրանցված դեղերով, որը որ արդեն արկա են Հայաստանում, գրանցված են եւ բավականին մեծ խնդիր են հանդիսանում հիվանդների համար։ Կայում աշխատում են երիտասարդ մասնագետներ, որոնք պարբերաբար անց են կացնում իրենց վերապատրաստման ծրագրերը Արտասամանյան լավագույն կլինիկաներում։ Կլինիկայում նաև կատարվում է դեղորայքային փորձերի կատարում, որոնք կոչվում են դեղորայքային պրովոկացիոն փորձեր, և վերջին տարիներին մենք ներդրել ենք կլինիկայում այն փորձերի տեսակը, որը ամբողջ աշխարհում է այսօր կիրառվում և բավականին մեծ արդյունավետություն ունի, և հիվանդները ստանում են իրենց համար համապատասխան պատասխան։ Այսինքն այն հիվանդները, որոնք ունեն դեղորայքային ալերգիաներ, որոնք ունեցել են նախկինում դեղորայքային գերզգայություն, որոնք դեղերի արդյունքում զարգացած ռեակցիաներ են ունեցել և խուսափում են դեղերի, ցանկացած դեղերի ընդունումից, մեր կլինիկայում մենք կարող ենք կատարել դեղորայքային պրովոկացիոն փորձ և արդյունքում պացիենտները ստանում են այն դեղորայքի ցուցակը, որոնք իրենք կարող են օգտագործել, և անհիմն կամ չհիմնավորված չեն զրկում իրենց այն դեղորայքից, որոնք կարող են ստանալ։ Դա բավականին մեծ հաջողություն եմ համարում մեր կլինիկայի համար, որովհետև նախկինում այդ ամենը հնարավոր չէր կատարել։ Հարցերի դեպքում զանգահարեք նշված համարով, դիմեք ալերգոլոգիական կլինիկա